Զարա, ի՞նչ է քո կարոտի անունը։ Անկեղծ։ Այո։ Իմ կարոտի անունը իմ ապագան է, որովհետև փառք Տիրոջը ես այսօր երջանիկ եմ իմ ընտանիքում, իմ հայրենիքում, իմ տանը։ Ես շատ վախենում եմ, մի քիչ առողջական խնդիրներ ունեմ։ Հանկարծ չտեսնեմ թոռներիս, ուզում եմ տեսնել։ Եվ այդպիսի կարոտով եմ։ Լավ էլի, Արայիկ։ Ես ասել էի, որ չեմ լացելու։ Անկեղծ, դա անկեղծությունն է, քո մեջից այդ անկեղծությունն է քեզ ստիպում հուզվել ու արտասվել։ Դու շատ սիրուն ես ներկայացնում քո կարոտի անունը։ Հա, ես ուզում եմ, որ տեսնեմ, ես շատ վախենում եմ, չհասցնեմ։ Կտեսնես, կտեսնես, Զարա, կտեսնես։